Ողջույն, սիրելի հետևորդներ, այսօր մենք խոսենք տագնապի, տագնապային խանգարումների մասին, որտև նրանք շատ տարածված են ամբողջ աշխարում։ Ինչ է տագնապը։ Հոգեկան աշխարում անհանգստության զգացողություն վատ երևույթների հանդեպ։ Հիվանդին մարդուն թվում է, որ նա սպասում է որևէ վատ իրողության կապված իր հետ կամ հարազատների, բայց իրականում այդպիսի որևէ երևույթ չկա։ Տագնապը կարող է արտահայտվել վեգետատիվ խանգարումներով կամ մարմնական երևույթներով. անհանգստություն, դող, սրտխփոց, անքնության զգացում, նևրոտիկ երևույթներ, կենտրոնացման թուլացում, քրտնարտադրություն։ Տագնապային խանգարումները շատ անգամ կարող են ուղեկցվել վախի հետ։ Երբ որ այն լինում է նոպայաձև, առաջանում են խուճապային խանգարումներ։ Բժշկության մեջ տագնապային խանգարումները կապված են նեյրոտրանսմիտերների խանգարման հետ, այսինքն ադրենալինի, դոպամինի, սերոտոնինի եւ այլ փոխհարաբերությունների խանգարման հետ։ Իրականում բավականին ծանր է տանում մարդը տագնապային խանգարումներ, այդ զգացողությունը, որտեղ շատ անգամ, երբ որ ասում է խուճապայինի, սրխփոցի եւ մահվան վախերի հետ, բայց փաստացի իրականում որևէ վտանգ իրական իր կամ որևէ իր հարազատի հետ այդպիսի երևույթ չկա։ Հետևաբար այս խանգարումները կապված են մեր ներաշխարի հետ, սրտի եւ հոգու իրավիճակների հետ։ Եվ շատ կարեւոր է հասկանալ դրանց իմաստը, որովհետեւ երբ որ մենք հասկանում ենք, շատ թեթեվությամբ դա տանում ենք։ Այսինքն նևրոտիկ երևույթների, նևրոզների ժամանակ լինում են տագնապներ, բայց կարող են նաև լինել մարմնական խանգարումների ժամանակ։ Այդ ժամանակ մարդը, հիվանդը զգում է անպաշտպանության զգացում, մենակության։ Եվ շատ կարևոր է, որ այդ ժամանակ ինքը իր զգայարաններով ֆիզիկապես կարողանում է պրոյեկցելով իրան որևէ մեկի հետ կամ որևէ երևույթի հետ զգալ, որ ինքը մենակ չէ։ Կան տարբեր հոգեբանական մեթոդիկաներ, որոնք օգնում են մարդուն շեղել այդ իրավիճակին։ Այսինքն, երբ որ ուշադրություն կենտրոնացնում ես որևէ իրավիճակին, իրին, այսպեսով թուլանում եւ շեղում է այդ զգացողությունը։ Ճիշտ է, այդ երևույթը բավականին ծանր է, խորն է վերապրում, բայց իրականում որևէ վտանգ եւ վնաս կյանքին չի սպառնում։ Հետևաբար, լիովին ազատվելու համար տագնապներից շատ կարևոր է հասկանալ նրանց պատճառը կապված հոգու սրտի հետ։ Մենք երևույթները, խանգարումները բացատրում ենք սկզբից ընդունված բժշկության մեջ, ապա շարունակում ենք հավատի բժշկությամբ։ Հետաքրքիր է հասկանալ տագնապ բառի ստուգաբանությունը, ինչ է այն նշանակում։ Այս ստուգաբանությունը մեզ շատ արագ օգնում է հասկանալ տագնապի էությունը։ Հայկազյան բառարանում տագնապ բառը հունարեն anxietus, ու ռուսերեն տրիվոգա, անգլերեն anxiety, բացատրում է այսպես. հետին վիշտ, վտանգի, տարտամամություն, խուճապ, աղետ, հոգեվարք, նեղություն և սրտադող։ Այսինքն, այստեղից արդեն մենք սկսում ենք մոտենալ, հասկանալ, որ երբ որ մենք ունենում ենք հոգու մեջ ներքին նեղություններ, սրտնեղություններ, որոշակի վախեր, այդ երևույթները աստիճանաբար հավաքվելով, խորանալով տալիս են իրենց արտահայտությունը։ Որպեսի ավելի լավ հասկանանք տագնապը, պատկերացենք մարմնի վրա։ Շատ հաճախ ճաշկերույթներում, հանդիպումների ժամանակ մենք բավականին շատ ենք սնունդ ընդունում եւ այն խառնում ենք տարբեր ուտելիքների հետ, հա, մսեղեն, բանջարեղեն, քաղցրեղեն, խմորեղեն եւ մեր որովայն այդպես լցվելով ինչպեսի տհաճ զգացում ենք ունենում եւ գիշերը չենք կարողանում քնել։
Այսինքն մարսողության խանգարումը մարմնապես զգալով մեզ առաջանում է այդպիսի տհաճ դիսկոմֆորտ երևույթներ։ Սիրելի հետևորդներ, նույնը տեղի է ունենում հոգու և սրտի հետ, երբ մենք այնտեղ լցնում ենք նեգատիվ հույզեր, չարություն, ատելություն, որտեվ և լույսը հոգուսկ այդ մեղքերից, որոնք գիտեք դրանք մեղքեր են, սկսում են մտնել, ահա այդ հոգնած, մտնած վիճակն է, որ մենք զգում ենք այդպիսի վտանգի զգացողությամբ։ Այստեղ մեր մշտական հետևորդներից շատերը կասեն, որ մենք կրկնում ենք, նույն բացատրությունն ենք տալիս, միշտ կապելով նմանատիպ իրավիճակները, որոնք տարբեր են, կպչուն մտքերը, նևրոտիկ երևույթները, հա, տագնապը, խուճապը, բայց իրականում այո, չէ որ հոգում տեղակայված այն նեգատիվ երևույթները, որոնք օտար են իրեն, էստեղից է առաջանում, դրանք մենք հոգեպես զգում ենք, արմատը գալիս է մեր հոգուց ու սրտից, որովհետև այն պայմանները, որտեղ որի մեջ ներդաշնակ պիտի աշխատեր հոգին, խախտվել է, ինչպես եւ պարզ բացատրեցի մարսողության օրինակով։ Ավելի խորը հասկանալու համար եկեք պատկերացնենք, այս գարնանային օրը դուք դուրս եք եկել լցված սիրով, խաղաղությամբ, ուրախությամբ, բնությունը ծաղկում է, այդ ժամանակ դուք կարող եք միաժամանակ ունենալ վախ ու տագնապ, իհարկե ոչ, այսինքն այստեղից մեզ պարզ է դառնում, որ մեր մոտ, մեր հոգում, սրտում, մտքում քչացել են աստիճանաբար սերը, հանդուրժողականությունը, բարությունը, արիությունը, խոհեմությունը, լավատեսությունը, եւ նրանք փոխարինել են ավելի վատ նեգատիվ հույզերով եւ մտքերով։ Ահա այս կուտակումն է, որ աստիճանաբար մերում է մեզ վախերի տագնապների, ուղղակի երբ որ նրանք կուտակվում են, նրանք կարող են նպաստել որ է թեթև ստրես կյանքի իրավիճակում, եւ այդ ստրեսը նպաստում է, որ այդ ամեն ինչը դուրս գա, եւ դրա համար նրանք լինում են տևական, որ մենք պետք է վատից անցնենք դեպի լավին, դեպի իրական, ռեալ դրական հույզերին, որովհետեւ դա ավելացնելով մենք միայն կարող ենք պակասեցնել այդ վատը, որը հավաքվել է, լցվել է մեր հոգին ու սիրտը։ Թվում է, թե բավականին հեշտ է, որ տագնապային խանգարման ժամանակ ասել կենտրոնանանք բարու և լավի վրա, ոչ, դա հնարավոր է, ուղղակի դա անցումը կատարվում է տևական աշխատանքի մեջ աստիճանաբար, որ ավելի պարզ լինի, երբ որ հոգին ընկել է մթի վատի մեջ, նա միանգամից լավին չի կարող գնալ, հակառակը, այդ ժամանակ, երբ որ մարդ սկսում է ինչ պատճառից ուրախանալ, նա այդ ուրախությունը վախ է բերում։ Մեզ հանրածանոթ և շատ հաճախ հանդիպող երևույթներից, երբ որ հայերիս մոտ հաճախ մենք լսում ենք, մենք վայ շատ ուրախացանք, վատ բան կլինի, տեսեք տարօրինակ է, որ մենք ունենք այդպիսի հակում ուրախությունից։ Մի փոքրիկ միջադեպ պատմեմ իմ պրակտիկայից, երբ տագնապային այդպիսի խանգարումներով և վատի մեջ վերապրող մի կին, որը եկել էր բուժման, մի քանի մեր նարեկաբուժության սեանսներից հետո այսպես արտահայտվեց, բժիշկ, ես արթնացա, այնքան լավ էի զգում, այնքան լավ էի, այնքան ուրախ էի, այ որ լավ էի դրանից վատացա։ Ես տեսեք, խոսքը սրա մասին է, որտեղ վատի մեջ լինելը զգացողությունը այն էլ այսօրվա մեր այս կյանքի իրավիճակներում տարածված է, եւ այստեղ խնդիրը ամբողջությամբ արմատամիս դուրս գալն է, որ Նարեկը մեզ հնարավորություն է տալիս, երբ որ վատի մթի մեջ սովորելով մարդ արդեն ապրում է, դառնում է իր համար սովորական, դա նրա մոտ լինում է այդպիսի զրահ, այնպես գրյայի զրահն է, պաշտպանական երևույթ, եւ նա վախենում է դրանից ազատվել, որտեղ թվում է, որ եթե ազատվեց, կլինի ավելի վատ, բայց իրականում այո, պետք է ազատվել, որտեղ կա այդ միջոցները խոսքի բուժման։ Սա, դեպիսեք, այսպես հակասական, բայց հետաքի երևույթ է,
բայց մենք խոստանում եմ ձեզ կունենանք մի հաղորդում կապված նրա հետ, վախ բարուց, տարօրինակ է չէ ինչում, բայց դա հանդիպում է և շատ տարածված է և կա դրանից դուրս գալու բոլոր հնարավորությունները։ Ինչպես արդեն ձեզ պարզ է, մեր բոլոր լուծումները մենք տալիս ենք նարեկի միջոցով, խոսքի բուժմանը։ Եվ եթե ուշադրություն դարձրել եք, եթե կարդացել եք նարեկի բոլոր բաները, կամ հիմա ձեզ պարզացավ, համարյա բոլոր գլուխներում հանդիպում է տագնապ բառը։ Բայց եթե չեն հանդիպել հաճախությամբ, դա նշանակում է, որ թարգմանիչները շատ անգամ այն փոխարինել ինչպես տեսակ սրտադող բառով, հոմանիշները տագնապի բավականին են։ Եվ արդեն ինքներդ էլ ուշադրություն դարձրեք, որ սրանից հետո, երբ որ դուք կարդաք, ավելի կենտրոնացեք այդ բառի շուրջը, որովհետև այն ավելի կապված է մեր սրտի հոգու հետ և կապված է մեղքերի հետ։ Օրինակ խաղաղոտքում, ով ամենքը ստեղծող բարերար և ամնակալ Աստված, հառաչանքներուս վշտար ձայնը լսե ու կարող զորությամ պարտկերը ազատելով փրկե ապագա տագնապի երկյուղեն, որովհետև ամեն բան կարող ես և խելքե մտքևեր իմաստությամբ ու անչափելի մեծությամբ ամեն հնարքներու կհաղթես։ Տեսնենք ինչ լուծում է տալիս նարեկը տագնապների համար նույն խաղաղոտքում։ Բժշկե ջերմի հրատապ տոչորում այրած սրտիս, մերժե դիվային նենգության շշուկներ ինձ նկատմամբ, որ պարտական եմ քեզ, հալացե հուսահատ նեղությունը մտնած հոգուս, որ չարի հետ կկենակցիմ, ցրե թանձրամածուխը, որ պատկերն է ին վրա բռնացած մեղքերուն, կործրու զզվելի թխագուն երևույթը, որ կապացուցանե թե խիստ ապականված եմ, հոգիս մեջ նորոգե հզոր անվան մեծ փառքի պաշտպանված լուսեղեն պատկերը։ Տեսեք, այս մի քանի նախադասություններից առավել հասկանալի դարձավ տագնապի պատճառը, ինչպես մեղքերը ապականում են հոգին, մտնած հոգից, հոգին մտնում է, որից մենք ունենում ենք այդ զգացումը, և ջերմի հրատապ տոչորումը այրած սրտից։ Մենք նշեցինք մեր հաղորդման մեջ, որ սրտի հետ շատ կապ ունի տագնապային երևույթները, որտեղ լինում են սրտխփոսներ, և հաճախ հիվանդների մոտ լինում են ջերմություններ 67, 68, 71 աստիճանի, և հիվանդները հետազոտվում են տարբեր օրգանների հետ կապված տարբեր հիվանդությունների նկատառումով։ Հիմնականում ցավոք սրտի կատարում են որպես ինֆեկցիաների դեմ անտիբիոտիկների ընդունում, բայց դա անօգուտ է։ Ահա այստեղ այդպիսի ջերմությունը, որը կարող է երկարատև ամիսներ տևել, հենց կապված է սրտի հետ, որտև սիրտը, այդ սրտադողը անընդհատ առաջացնում է մեզ այդպիսի տագնապային զգացում և նրա աշխատանքի հետ է կապված այդ ջերմությունը։ Եվ նարեկի միջոցով կարող ենք լրիվ ձերբազատվել այդպիսի խանգարումներից։ Ինչու են այսօր աշխարհով մեկ տարածված տագնապային երևույթները, նույնիսկ շատ երկրներում այն ընդունում են ապրելացև, որովհետև այսօր այո մարդու մեջ կորել է սերը, աստվածային սերը, հենց սիրո պակասն է գալիս, որ նեգատիվ հույզերը, մտքերը լցվում են մեր սիրտն ու հոգին, սիրո պակասից է հոգին ու սիրտը թրթռում, սիրտը այդպիսի սրտադողի մեջ ընկնում, ինչպես Քրիստոսը մեզ պատվիրեց, սիրեցեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի, այսինքն սիրո պակասն է մեզ տալիս այդ անհանգստությունը, որտեղ շատ անգամ մենք խաբված ենք, մեզ թվում է մենք սիրում ենք մեզ, դա էգոիզմ է, դա սեր չէ, մենք սիրում ենք մեր դիմացինին, մեր երեխային, բայց այդ սերը նույնպես աստվածային սերը չէ, որտեղ միայն աստվածային սիրո մեջ մենք խաղաղ ենք, հանդուրժող ենք, կարողանում ենք միմյանց ընդունել, համակերպվել, ընդունել դիմացինի կարծիքը, ամենաուժեղ դեղը, որ այսօր ես ձեզ առաջարկեցի
տագնապային խանգարումների, խուճապի բուժման համար։ Ինչպես դուք արդեն երևի զգացել եք մեր հաղորդումներից, որոնք ձեզ տալիս են օգնություն, մխիթարություն, վշտերից փոփում, աջառը նրանումն է, որ մեր ստեղծագործական խումբը այս հաղորդումները պատրաստում է մեծ սիրով, եւ այդ սերը տարածվելով օգնում է ձեզ, որպեսզի դուք էլ լծվելով տարածեք ու փոխանցեք մյուսներին։ Շատ հաճախ ինձ դիմում են նամակով հիվանդներ, շեշտելով, որ նրանք անցել են բոլոր հետազոտությունները մարմնական, բայց վատ են զգում, որովհետև նրանք չեն անցել հոգու սրտի հետազոտությունները, որը չի երևում բժշկական սարքավորումների միջոցով, անձի հետ կապված խնդիրները, որը հոգի նմանի մեջ մարմնավորում է որպես անձ, երևում է միայն խոսքի միջոցով։ Տագնապների լուծումը, խուճապների հնարավոր է։ Եթե դուք ընդունում եք դեղորայքներ, կարող եք շարունակել ընդունել, որտեւ նրանք օգնում են ձեզ եւ ազդում են ավելի հետևանքների վրա։ Մեր ասածը վերաբերվում է պատճառների մասին, որոնք գտնվում են սրտում եւ հոգում։ Ես երբևիցե չեմ անտեսել դեղորայքների ընդունումը որպես բժիշկ, որտեւ դա կապված է հիվանդի ընտրությունից։ Արեք այն, ինչը ձեզ օգնում է։ Դեղորայքային միջամտությունները կարելի է ուղեկցել խոսքի բուժման հետ, որովհետև դեղ ազդում է ուղեղի վրա, իսկ մեր բուժումը ուղղված է սրտին, հոգուն եւ մտքին։ Հետևաբար ամբողջական մոտեցմամբ ըստ ձեր հնարավորությունների դուք կարող եք ազատվել տագնապային, խուճապային խանգարումներից։ Ռապելով տագնապային խանգարումներից պետք է միշտ հաստատ հիշենք, որ դա ճիշտ է, շատ տհաճ է, շատ խորը զգացողություն է տալիս, բայց նա որևէ վտանգ եւ վնաս ձեր կյանքին չի սպառնում։ Սա պիտի դառնա հիմնավորը ձեզ համար եւ հանգստացնի։ Կարևոր է իմանալ սա ինչու, որովհետեւ արդեն իսկ տագնապային իրավիճակում, երբ որ դուք սկսում եք ավելի կենտրոնանալ, խորանալ, վախենալ վատի մեջ եւ սկսում եք երևակայել ավելի վատը, դրանից ձեր խանգարումները իսկ խորանում են։ Եթե դա դուք ընդունեք այնպես ինչպես կա, դուք արդեն ինչ որտեղ կանգնեցնում, թեթևացնում եք նրա ավելի վատ ընթացքը։ Եվ ամենակարևորը, ընդունելով փախուստի չդիմել, ընդունելով երևույթը, հասկանալով, մտածել նրանից դուրս գալու միջոցների մասին։ Ագնապները ինչ որտեղ ընդունեք որպես, այո, իսկապես այդպես էլ կա, չարի մարմնավորում, որ նա ուզում է խանգարել, մտնեցնել ձեր լուսավոր կյանքը։ Օրինակ, ինչպես դուք կընդունեք ձեր չար հարևանին, որ անընդհատ ուզում է խցկվել ձեր կյանքի, ձեր ընտանիքի, ձեր գործերի մեջ։ Բնականաբար առաջինը պետք է նրան ճանաչել, ձեր ընտրությունն է ընդունել, դուրը բացել ձեր չար հարևանին, ներս թողնել ձեր ընտանիք, թե փակել դուրը նրա դեմ եւ այսպես պաշտպանվել։ Այստեղ մենք պիտի դրսևորենք մեր կամքը եւ մեր ընտրությունը, ընդունել նրան մեր սրտի հոգու մեջ, թե ոչ։ Եվ երբ որ մենք հասկանում ենք, որ ընտրությունը մեզնից է կախված, ոչ թե իրենից, որտեվ վախի եւ խուճապի մեջ մենք սկսում ենք վախենալ, մեր ընտրության միջոցով, երբ որ մենք միտքը, սիրտը, հոգին ուղում ենք դեպի բարին, Քրիստոսի միջոցով արդեն զգում ենք մեզ ավելի պաշտպանված, ուժեղ եւ անվտանգ, հետեւապես ավելի առողջ։ Այդ իրավիճակում շատ կարևոր է իմանալ, ասել եւ կրկնել հայր մեր աղոթքը։ Փրկի մեզ չարեն, քանզի քո է կարողություն եւ զորություն։ Այսինքն, չարի դեմ մենք ունենք միշտ կարողություն եւ զորություն, որին պետք է մենք միշտ հիշենք, իմանանք եւ պաշտպանվենք նրան։ Ամեն օր արթնացեք գոհ շնորհակալությամբ։ Արդեն իսկ երբ որ դուք
այս փորձառությունը կիրառում եք, ձեր մոտ գալիս են դրական հույզեր, դրական մտքեր, գալիս է լավատեսություն, եւ սրանով այն հնարավոր տագնապային երևույթները, որոնք կարող էին շատանալ, սկսում են թուլանալ։ Սրանք գործնական պրակտիկ խորհուրդներ են, որոնք ինձ հուշում են իմ պացիենտները։ Կանխարգելելու համար ուճապի տագնապի վախի երևույթները անհրաժեշտ է, որպեսի դուք ձեր ընտրությամբ թեքվեք դեպի ճշմարիտ ուղափառ հավատը, որտեվ այն հնարավորություն ձեզ կտա ապրել լուսավոր, ուրախ, առողջ և սիրո մեջ։ Եվ վերջում խնդրում եմ, դնեք հավանելու կոճակը, որպեսի YouTube-ը ավելի շատ մարդկանց խորհուրդ տա մեր տեսանյութը։ Դա էլ կլինի ձեր ներդրումը Նարեկյան գիտելիքը տարածելու մեջ։ Բարին ընձեզ։